Հանքարդյունաբերությունը թերևս այն եզակի պատվարն է, որը կանխում է Սյունիքի մարզի արտագաղթի ծավալների մեծացումը։ Բնականաբար մարզի թիվ 1 գործատուն Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատն է, որտեղ արձանագրված ցանկացած նոր ձեռքբերում չի կարող չուրախացնել տարածաշրջանում ապրող քաղաքացուն։ Համաշխարհային տնտեսական ճգնաժամը էապես ազդեց մետաղների գների աննախադեպ անկմանը, սակայն արդյունաբերական հսկան դիմաց հարվածին և ոչ միայն ինչպես նման դեպքերում ընդունված է աշխատատեղ և աշխատավարձ չկրճատեց, այլև շարունակեց նույն ծավալով սոցիալական ծրագրեր իրականացնել։ Իդեպ ընկերության միակ նահանջը, որ այս ընթացքում արձանագրվել էր, դա հանրապետության հարկատուների առաջին տասնյակից դուրս մնալն էր, ինչը կարճ տևեց։ Սա թերևս մետաղների գների անկման պայմաններում ընկերությունն աշխատացնելու ռազմավարական և ներդրումային ճիշտ ծրագիր կազմելու արդյունք էր։ Երեքշաբթի հուլիսի 25-ին Զանգեզորի պանձամոլիբդենային կոմբինատում շահագործման հանձնվեց նոր արտադրամ մաս, բացման արարողությանը մասնակցում էր նաև Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանը։ Կառավարությունը ծրագրային առաջնահերթությունների շարքում նախատեսել է հատուկ ուշադրություն դարձնել և աջակցել բոլոր այն տնտեսվարողներին, որոնք կայուն զարգացման ծրագրեր են իրականացնում։ Սյունիքի մարզպետը կառավարության այս քաղաքականությունը կյանքի կոչելուց զատ չթաքցրեց անձնական ուրախությունը, որ իրեն հարազան դարձած ընկերությունում իրականություն է դարձել ևս մեկ արդյունավետ ծրագիր, և այն միտված է արտադրանքի ինքնարժեքի իջեցմանը։ Ես մի կողմից եւ զարմացած եմ, եւ ոչ, որտեւ ես գիտեմ Ղազարյան Գարիկի ունակությունները, ինչիա նա ընդհանրապես ունակ, ինչպես դուք գիտեք եւ ինչպես նշեցին, այս ամեն ինչը հավաքվել է արտադրամասը 80%-ից ավելին կոմբինատի եղած միջոցներով, շատ քիչ տոկոսն է, որ լրացուցիչ պատվիրվել է եւ համալրվել է։ Ինչ կտա նախև առաջ կոմբինատը կունենա որոշակի տնտեսում, դեջել չի գնի դրսից, բացի դրանից, եթե դուք նկատեցիք, որ 5 տեսակի սկսած ավազից ամենամանրը և մինչև 13 սանտիմետրանոց խեչ ինքը կարողանում է ստանալ, դա օգտագործվելու է հանքի ճանապարհների բարելավման, որ մեքենաները նախև առաջ չեն փչանում, չեն կոտրվում, ի վերջո նա, չեմ կարող դժվարանամ ասել ինչքան տոկոսով, բայց կազդի ինքնարժեքի վրա, դա է ամենակարևորը, որ այսօրվա գնային պայմաններում կոմբինատի ղեկավարությունը ձգտում է ամեն ինչ անել, որպեսզի ինքնարժեքը իջեցնի։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրեն Մհեր Պալասկովը ևս կարևորեց հանգամանքը, որ նոր արտադրամասը կառուցվել է հիմնականում ներքին պահուստների հաշվին։ Այս ներդրումը, այս կատարվող քայլերը մեր ընկերության զարգացման երկարաժամկետ ծրագրերի մի մասն են։ Անելիքները ուղղված են առաջի հերթին ոչ թե ծավալային ընդլայնման քայլերը արագացնելուն, այլ ընկերության էֆեկտիվությունը բարձրացնելու, աշխատանքի մթնոլորտը և բնապահպանական հարցերի լուծման ուղիով գնալ։ Հջի արտադրամասի աշխատելը կտա մեզ հնարավորություն հանքի ճանապարհները ևս ավելի բարձր մակարդակի ձևավորելու մեր բնապահպանական հարցերի արժեք լուծումը ունենալը և մեր պայթեցման աշխատանքների ավելի բարձր մակարդակով կատարել։ Համոզված եմ, սա վերջի քայլը չի մեր մոտակա ամիսների և տարիների ընթացքում նմանատիպ լուծումներ կլինեն ևս մի քանիսը, որը մենք ձեզ կներկայացնենք։ Մեր համար կարևոր է ռեզուլտատը։ Բարեբախտաբար կարողացանք օգտագործել ներքին ռեզերվները, բոլոր պրոյեկտներում չի այդպես, որ դա ստացվում է, փորձենք ապագայում ևս շարժվենք նմանատիպ լուծումներին կիրառելիս։ Կոմբինատի գլխավոր տնօրենը, խոսելով առաջիկա ծրագրերի մասին, հատուկ նշեց, որ ընկերությունն առաջիկայում իրականացնելու է քայլեր, որոնք միտված են լինելու արտադրական ծավալների մեծացմանը և նոր աշխատատեղերի ստեղծմանը։ Ընկերությունը աշխատում է այսօր նոր տրված հանքարդյունաբերության լիցենզիայի շրջանակներում, նախատեսում ենք արտադրական հզորությունները բարձրացնել այդ թույլատրության շրջանակներում մինչև նախատեսված 22 միլիոնը և դրանով կավարտենք։ Ինձ թվում է միջնաժամկետ ընկերության զարգացման քայլերը սա կլինեն, բայց անելիքներ շատ ունենք, մենք հանքում և վերամշակման մեր փուլերում ունենք վերազինման թիրախներ, ունենք էֆեկտիվության բնապահպանական հարցերի լուծման թիրախներ, որոնք այո նախատեսված են կարճաժամկետ և միջնաժամկետ ծրագրի շրջանակներում կիրառելու։ Սա միակ արտադրամասը չի, որը արդեն իսկ այսօր
բերում է նրան, որ մեր աշխատողների քանակը ընդլայնվում է, մենք ոչ մի դեպքում չենք փորձում էֆեկտիվության բարձրացումը կիրառենք աշխատատեղերի քանակի քչած, ոչ մի դեպքում։ Ընդհակառակ փորձում ենք նայենք առաջ, փորձում ենք ստեղծենք նոր հետաքրքիր աշխատատեղեր, եւ այսօր էլ կարող եմ փաստել, որ մեր աշխատողների, ընկերության աշխատողների քանակը չի նվազել ընդհակառակ վերջի 12 ամսում աճել։ Ներկաները մասնակից եղան նաեւ արտադրամասի գործարկմանը, ժապավենը կտրելու պատիվը կոմբինատի գլխավոր տնօրենի հետ տրվել էր Քաջարանի քաղաքապետ Մանվել Փարամազյանին։ Արդյից օգտվելով Մհեր Պալասկովը տանտիրոջ իրավունքով շնորհակալություն հայտնեց բոլոր նրանց, ովքեր մասնակցել են ծրագրի իրականացմանը։ Արտադրամասի գործարկմամբ թերևս առավել ուրախանալու առիթ ունեն տեղամասի աշխատակիցները։ Կրկնեմ, թերևս միտքը նախկին դիզելային պարկի Շարասյան պետ Ղազարյաններ, ներկայիս տրանսպորտի բաժնի պետին, նոր ծանոթանալով ինքը նոր պաշտոնին, ցանկացա, որպեսզի բելազները, մեքենաները ավելի անվտանգ, ավելի արագ երթևեք են անվանդողերը չմաշեն, ու կառույցի նման գործարան հիմնականում հանքի տարածքում որակյալ ճանապարհ ունենա։ Ինքը նաև գիբրիդային, հա, մեր ունեցած ռեզերվով, մեր հնարավորություններով, մեր հին դետաներով, որպեսզի ծախսը նաև հասցնվի մինիմումի։ Արտադրողականությունը շատ բարձր, որը կարծում ենք կապահովի հանքի ճանապարհների կատարման, ճանապարհ աշխատանքների կատարմանը, ինչու՞ նաև պայթեցման աշխատանքների համար հատուկ 0-ից 18 մմ-անոց խճակարը, որ օգտագործվում է նաև պայթեցման աշխատանքների համար, որոնք նախկինում վերմին հաստատ ֆաբրիկայից։ Ավելացնենք, որ նոր արտադրամասի գործարկումով Զանգեզորի պղնձամոլիբդենային կոմբինատի աշխատողների թիվը հատել է 3600-ի սահմանը։